այդ խամներն ու թերությունը չեք նկատել, նկատողին էլ հորդորում եք դուրս գալ։ Իսկ ում շահին է պաշտպանում ձեր երիտասարդը, որ անում։ Ասպարեզ Ես ասպարեզ եմ ասել, ես ոչ մեկի շահերը չեմ պաշտպանում, ես կողմնակից եմ, օրինական, ես կողմնակից եմ, օրինական, Բան ես էլ եմ դրա համար ասում, կարգը պայմանավորված, գրանցվեք, կապ չունի ով է։ Հասկանալի է, հիմա դու գնա դա բացի, ես չմտեմ, խնդրում եմ, որ ես ցույց տամ ձևը։ Հանձնաժողովի նախագահն է, ես Դե ես ասում եմ, որ չի կարող բացել։ Չի երևում, հարգելի, չի երևում։ Բացարձակապես դու այստեղից չես կարող տեսնել։ Դե եթե հանձնաժողովի նախագահն ինձ հրավիրում է, որ ցույց տամ, բոլորդ կողմ եք։ Մի րոպե, որ ընտրողները դուրս գան, մի րոպե սպասեք։ Այստեղ ընտրող չկա։ Այստեղ ընտրող չկա։ Նայեք, մյուս տեղերում, բոլոր տեղերում սա, այսա, տղաներից ով կարող է ինձ օգնի։ Հետևից մի հատ թրեք։ Այսա բաց է, ահա, всё, всё։ Դուք հասկանում եք հիմա, որ բացում եք, բաց, քվեարկեք։ Ուրեմն ես շատ լավ հասկանում եմ, այստեղից չի երևում, թե նա ում է քվեարկում, սա հատուկ դրա համար է արած, դուք ինչ եք կարծում, ինչու է արած։ Հատուկ դրա համար։ Մենք արդեն 10 դեպք հաղորդել ենք, որ նկարահանում են արդեն քվեարկած հերոսին։ Այսինքն մյուս ընտրատեղամասերում էլ էր այս վիճակը, հա։ Այո, չէ, այնտեղ հենց բաց էր, նկատել են և արձանագրել են։ Դե կարելի է նկարել նաև առանց Չէ, էլ բաց է։ Բաց է, մարդու մեկ ոչ չի կարծում, որ դե, բա չի կարծում, ոչ չի կարծում։ Տիկին Բիշարյան, ներողություն, իսկ ավելի լուրջ խախտումներ, որ արձանագրել եք, որոնք են եղել, հա։ Լուրջ խախտումներ, եթե չեմ սխալվում, 10-ի որտեղ է, թատրոնի շենքը, որ տեղամասն է, լավ չեմ հիշում, Porsche մեքենայից դրսում փող էին բաժանում, որը նույնպես արձանագրվել է, այսինքն հաղորդվել է։ Եվ երբ որ մենք մտանք տարածք, այդ Porsche մեքենան անմիջապես հեռացավ։ Բան, ահազանգում է, որ կուտակումներ շատ է լինում ընտրատեղամասի տարածքներում։ Դուք նկատել եք։ Չեմ նկատել, չէ, կուտակումներ չեմ նկատել, արդեն 20-ից ավելի տեղամասում եմ եղել, չի եղել։ Շնորհակալություն։